ծանոթացնեմ մեր բազմանդամ ընտանիքի հետ։ Սկսենք Լիկայից։ Լիկան է, Ֆելիքսի կինը, նրանք մեր տան նորապսակներն են։ Ինչ եմ ասում նորապսակներ, արդեն 1 տարի է ամուսնացած են, կարելի ասել հնապսակներ են։ Սակայն չեն ուզում դեռ մտածել երեխա ունենալու մասին։ Այդ թեման ինձ բարկացնում է, Նորա ջան։ Այո, Արսենն է և իր քույրիկ Տաթևիկը։ Արսենը Ֆելիքսի մտերիմ ընկերն է, այնքան մտերիմ, որ իր քրոջ հետ բնակվում է Ֆելիքսի տանը։ Եվ իհարկե Մուշեղը։ Մուշեղը մասնագիտությամբ վարորդ է։ Նա ժամանակին վարում էր ոչ այդքան բարվոք վիճակում գտնվող մի մեքենա, սակայն նա հիմա վարում է black car, սև մեքենա, և սպասարկում է միայն զբոսաշրջիկներին։ Մուշեղը բազմաֆունկցիոնալ տղամարդ է։ Գլուխ է հանում ամեն ինչից. լույս, ջուր, գազ, էլեկտրոնիկա, տեխնիկա, մի խոսքով։ Մուշեղը շատ կանանց երազանքների տղամարդն է։ Եվ իհարկե, Նորա ջան, Նորա։ Եվ իհարկե ներկայացնեմ ինձ, տիկին Տամարա, աշխարհի ամենաերջանիկ կինը։ Եվ գիտեք ինչու ամենաերջանիկ։ Որովհետև իմ կողքին կա Մուշեղի նման ամուսին։